Այսօրվա իմ հյուրն է հրապարակորդի լրագրող Սյուզան Սիմոնյանը, ում հետ էլ քննարկելու ենք մամուլում տեղ գտած կարևորագույն իրադարձությունները։ Բարի լույս Սյուզան, շնորհակալություն առավոտը մեզ հետ սկսելու համար։ Բարև ձեզ։ Այսօր, ինչպես եւ երեք ակտիվորեն քննարկվում է վարչապետերի փոփոխությունը եւ կառավարության առհասարակ փոփոխությունը, ժողովուրդ օրաթերթն է գրում Երևանի նախկին քաղաքապետ Կարեն Կարապետյանը երեք արդեն ՀՀ նիստում ելույթ ունեցել խոսելով վարչապետ նշանակվելուց հետո կատարելիք իր ծրագրերի մասին։ Ու այսօր ամենաշատ հնչող հարցն այն է, թե ինչու Հայաստանից նեղացած հեռացած Կարեն Կարապետյանը վերադարձավ։ Ինչպես հայտնի է, ապրիլին կանալիք աժանտրությունից հետո նոր վարչապետը պետք է նշանակվի ՀՀ նոր սահմանադրության համաձայնված կարգով։ Եթե անգամ ՀՀ-ն խորհրդանու պահպանի մեծամասնությունը, ապա միևնույնն է, Կարեն Կարապետյան այլևս չի կարողանա նշանակվել ՀՀ վարչապետ, քանի որ նոր սահմանադրությամբ վարչապետը պետք է լինի միայն ՀՀ քաղաքացի եւ վերջին 4 տարի մշտապես բնակված լինի Հայաստանում։ Իսկ նա 2011 թվականից չի բնակվում Հայաստանում, ինչը նշանակում է, որ լավագույն դեպքում 7 ամիս է պաշտոնավարելու, որից հետո պետք է հրաժարական տա։ Հետևաբար հարց է առաջանում, թե ինչու է նա համաձայնել։ Ըստ ամենայնի, գրում է ժողովրդ օրաթերթը, նրան անհրաժեշտ է վարչապետի պաշտոնն օգտագործել եւ բացի Գազպրոմի նախագահ Միլերից կապեր հաստատել ՌԴ վարձագույն ղեկավարության հետ։ Ու երբ նրան բարձր աշխատավարձով աշխատանք առաջարկվի, չի բացառվում, որ կրկին կլեքի Հայաստանը։ Հիշեցնենք, որ Տիգրան Սարգսյանի համար էլ ՀՀ վարչապետի պաշտոնը լավ տրամպլին դարձավ ՌԴ էլիտայում տեղավորվելու համար որպես ԵՏՄ վարչապետ։ Կարեն Կարապետյանը փաստորեն իր անձնական մոտիվացիաները, հա, կարծես ունի ՀՀ վարչապետի պաշտոնը ստանձնելիս, թե նա իսկապես այսպես ազգաբրկչի դերում եկել է, որպեսզի այս ճգնաժամային իրավիճակից մեզ դուրս բերի։ Հրապարակման հե մի մասով համաձայն եմ, մի մասով ոչ։ Այն հատվածում, որ 4 տարվա բնակության ցենզ է հարկավոր, ճիշտ մի քիչ թյուրիմացություն կա, այդ դրույթը սահմանադրության գործելու է 2018 թվականից, երբ որ մենք ունենանք նախագահ եւ վարչապետ, ոչ թե ազգային ժողովի ընտրություններից հետո, այսինքն եթե այդ հաշվարկով ենք նայում, ստացվում է, որ Կարեն Կարապետյանը այնքան էլ միամիտ չի, որ 7 ամսով չի գալիս ամենևին, այլ գալիս է 1 տարի 4 ամսով։ Բայց այո, ժամկետ է ամեն դեպքում։ Չեմ կարծում, որ Հայաստանի վարչապետի համար դա քիչ ժամկետ է, որովհետև որ նայում ենք, մեր վարչապետերը սովորաբար քիչ են կառավարել։ Ու Հովիկ Աբրահամյանը 2.5 տարի, նրանից առաջ ամենաշատը երևի Տիգրան Սարգսյանն ու Անդրանիկ Մարկարյանն են եղել, մյուսները կարճ-կարճ շրջաններ են ղեկավարել, ու 1 տարի 4 ամիսը այնքան էլ քիչ չի։ Երկրորդն էլ համաձայն եմ հրապարակման հետ, որ դա Կարեն Կարապետյանի համար շանս է լինելու Ռուսաստանի բարձրաստիճան ղեկավարության մոտ, ասենք ինչ-որ շանսեր, իր հարաբերությունները նրանց հետ բարելավելու, որովհետև կարծում եմ այնքան էլ լավ չեն եղել նրանց հարաբերությունները։ Հայաստանը շատ են խոսվում, որ սա Ռուսաստանի վարչապետը, չեմ կարծում, որ այդպես է, որովհետև Կարեն Կարապետյանը Գազպրոմում առաջ ավելի բարձր պաշտոնի էր, հետո նրան տարան մասնաճյուղի տնորեն, իսկ Ռուսաստանի ղեկավարությունը նրա հետ կապված չեմ կարծում, որ շատ լավ, ուրեմն այսպես հեռանկար ունենար եւ նրան լավ դեր էր, ասենք Գազպրոմի մասնաճյուղի տնորեն է ընդամենը, բայց այս շրջանում նա իրոք մեծ շանս կունենա, այո, Ռուսաստանի բարձրաստիճան ղեկավարության հետ հարաբերություններ ստեղծելու։ Ստացվում է, որ Հայաստանի Հանրապետության կարևորագույն պաշտոններից մեկը օգտագործվում է անձանց կողմից նեղ շահեր բավարարելու, այնինչ Սերժ Սարգսյանը կարծես մեծ ցույց է կապում Կարեն Կարապետյանի հետ երեկվա ելույթից դատելով, թե նա պետք է գա եւ նոր շունչ բերի եւ փոփոխություններ անի երկրում։ Կարծում եմ, որ Կարեն Կարապետյանը այնքան իրավունք ունի անձնական շահեր ունենալու, բնականաբար ցանկացած թեկնածու գալու էր եւ իր պայմանները առաջադրեր։ Մանավանդ Կարեն Կարապետյանի զարմանալի չի, հիշում եք, որ նա Երևանի քաղաքապետի պաշտոնից հրաժարական տալուց ասեց, որ գնում է ավելի բարձր աշխատավարձով լավ պաշտոնի, այսինքն աշխատավարձը այս մարդու համար հավանաբար նշանակություն ունի։
ինձ ուրիշ բան է զարմացնում, ինչու են Հայաստանի վարչապետի պաշտոնում միշտ նշանակվում բիզնեսմեններ։ Այս ժողովուրդը հոգնել է բիզնեսմենների պաշտոնավարումից։ Մենք տեսել ենք, որ բիզնեսմենները գալիս են եւ իրենց բիզնեսին են ծառայեցնում, հա, այո, ծաղկեցնում են եւ բացի այդ նրանք չեն կարողանում օլիգարխիայի դեմ պայքարել։ Հասկանու՞մ եք։ Չգիտեմ, կարելի լավ կառավարիչ բերել։ Մենք ունենք պետական համակարգում աշխատանքի մեծ փորձ ունեցող ոչ բիզնեսմեն պաշտոնյաների, մենք ունենք լավ տնտեսագետներ, ունենք շատ տարբեր հետաքրքիր խելացի մարդկանց։ Չեմ հասկանում, ինչի անպայման պետք է մի թաթախված մեկին բերել դնել վարչապետ։ Կարեն Կարապետյանը Հայրուս Գազարդի տնօրեն է աշխատել երկար ժամանակ։ Նա Քոչարյանի, Տիգրան Սարգսյանի հետ շատ փայլուն հարաբերություններ ունեցել եւ նրանց համակարգի շատ կարկառուն դեմքերից է եղել։ Գազ Հայրուս Գազարդի ուրեմն ղեկավար եղած տարիներին նա հիշում եք, որ կար այնտեղ ռետինե խողովակների գործարան, հիմա էլ է, դա նրա հոր գործարանն է։ Հայրուս Գազարդը խողովակներ էր պատվիրում իր տնօրենի հորից։ Բացի այդ, այն ներտնային ինչ-որ սպասարկման ցանց կա գազի, որ գալիս են, ոչինչ չեն անում եւ 500 դրամ բոլորից վերցնում գնում են։ Դա էլ է նրանց ընտանիքին պատկանում եւ ուղղակի ես չգիտեմ, ինչու չենք կարող մի մաքուր, մի ոչ բիզնեսմեն մեկին բերել կառավարման համակարգ, մանավանդ որ անդադ ասում ենք, որ բիզնեսը պետք է տարանջատել կառավարումից, ապարատից եւ այլն։ Երեք արդեն նախին վարչապետ Հովիկ Աբրամյանն էլ է խոսում, թե մեծ քայլեր են արվել կոռուպցիայի դեմ պայքարու եւ քրեական ճանապարհով հարստացած օլիգարխների դեմ պայքարելու առումով, բայց փաստորեն տեսնենք, որ գործողությունները խոսքերն այդքան էլ չեն համապատասխանում։ Օրենքը, այդ օրենսդրական փաթեթը, որը նա նկատի ուներ, կարևոր է, բայց այն ապօրինի հարստությունը, որը որ մինչև այդ օրենքի ուժի մեջ մտնելը ուտակվել է Հայաստան, այդ օրենքը դրան չի վերաբերելու, որովհետև օրենքի խստացնող դրույթները հետադարձ ուժ չունեն։ Այն բոլոր գողացված, թալանված ունեցվածքը ըստ օրենքի մնալու է այդ մարդկանց ձեռքերում, այսինքն դա էլի մի կրակոց է օդ այդ կոռուպցիայի դեմ պայքարը։ Իդեպ քաղաքականության մեջ գործարարների մասին թեման շարունակելով, հենց ձեր հրապարակ թերթն է գերում Գագիկ Ծառուկյանի մասին։ Վերջին օրերին բացակայում է Գագիկ Ծառուկյանը Հայաստանից եւ ոմանք կարծում են, որ դա մտածված է, որպեսզի ներկա չլինի խնամի Հովիկ Արգամիչի պաշտոնանկությանը։ Թեպետ ասում են, որ նա առանձնապես դեմ չէ այդ պաշտոնանկությանը, փետրվարի 12-ից մնացած վրեժի զգացումն է խոսում իր մեջ, եւ Ծառուկյանի մամլոխոսնակը հաստատել է նրա բացակայության մասին լուրը, տեղեկացնելով, որ մասնավոր այցով է նա արտերկրում գտնվում։ Նրա վերադարձին սրտատրոպ սպասում են հատկապես ԲՀԿ-ում, գրում է հրապարակ թերթը, որտեղ Հովիկ Աբրամյանի պաշտոնանկությունից հետո մեռած են, թաղած չեն, ուսակցությունը մնացել է անտանիք եւ հիմա ձգտում է ամեն գնով վերադառնալ Գագիկ Ծառուկյանի ապահով գիրկը։ Ազգովին խնդրելու օպերացիան արդեն իսկ մեկնարկել է։ ԲՀԿ տարածքային կառույցները նիստեր են անում ու նախկին ղեկավարին ուղված խնդրալից տեքստեր տարածում։ Սակայն նրա վերադարձի որոշումը կախված է մի մարդուց՝ Սերժ Սարգսյանին։ Սերժ Սարգսյանից։ Ինչպիսին է այդ խնդրանքներին Ծառուկյանի արձագանքը։ Իվետա Տոնոյանը հայտնեց, որ մամուլի բոլոր հրապարակումներին Ծառուկյանը տեղեկացվում է, սակայն կոնկրետ այդ թեմայով ինքն առիթ չի ունեցել զրուցելու նրա հետ։ Իսկ եթե պարոն Ծառուկյանը նպատակահարմար գտնի այդ խոսակցություններին արձագանքելու, դա կանի ոչ թե միջնորդավորված, այլ անձամբ, հրապարակ թերթին ասել է Ծառուկյանի խոսնակը, որքանով է իրատեսական Ծառուկյանի վերադարձը իր դեպքում Բարգավաճ Հայաստանը փրկելու առաքելությամբ։ Գիտեք, չեմ կարծում, որ Ծառուկյանի վերադարձի համար հատուկ նամակներ են պետք, կամ որ Բարգավաճ Հայաստանի որևէ անդամ կհամարձակվի ինքնի իրենով այդպես նամակ գրի Ծառուկյանին։ Ծառուկյանը երբ ցանկանա, նա կվերադառնա Բարգավաճ Հայաստան։ Իհարկե, թույլ տան։ Նա լեզու կգտնի։ Ինչու պետք է Գագիկ Ծառուկյանը Սերժ Սարգսյանի հետ կամ այն պաշտոնյաների հետ, ովքեր չեն ցանկանում նրա վերադարձը, լեզու չգտնի։ Ինչո՞ւ մեկ կարող է ինձ բացատրել։ Ընդհանրապես հակասությունը Գագիկ Ծառուկյանի եւ Սերժ Սարգսյանի միջեւ որտեղ է։ Ի վերջո Գագիկ Ծառուկյանը շատ հլու հնազանդ, այսպես կառավարելի գործի չէ։ Եվ եթե նա ցանկանա եւ գա ասի «Պրեզիդենտ ջան, ուզում եմ էլի դառնամ», Սերժ Սարգսյանը նրան կդնի պահանջներ եւ նա ավելի
կդառնա ԲՀԿ նախագահ։ Հակառակ սենատն է քննարկվում, որ դուցե Սերժ Սարգսյանին հենց նա պետք է Սերժ Սարգսյանին եւ ստիփաս լինի վերադառնալ որոշակի դերակատարում ստանձնելով ընտրական շրջանում։ Այո, նա մի քանի անգամ ապացուցել է, որ միշտ իշխանության կողքին է եւ պետք է նա իշխանության դրամապանակն է եւ շատ հանգիստ էս անգամ էլ այդ նույնը կանի։ Ավելի մեծ հայտարարություն էր, երբ որ նա հրաժարվեց ԲՀԿ-ի, հա, նախագահ լինելուց, ավելի մեծ հայտարարություն էր, երբ որ Սերժ Սարգսյանը եւ մյուսները բոլորը նրան փախարակեցին վերջին բառերն ասեցին ու այդ ամենը նա կուլ տվեց։ Եվ հիմա գալ Սերժ Սարգսյանի կողքին եւ ֆինանսավորել նրա հերթական կամպանիան շատ ավելի փոքր հայտարարություն է։ Համենայն դեպս ժողովուրդը այդ հայտարարությանը սովոր է։ Դեպ նախընտրական թեմայի վերաբերյալ ժողովուրդ օրաթերթն են գրում։ 2017 թվականի ապրիլի 2-ին կայանալիք խորհրդանական ընտրությունից առաջ Սերժ Սարգսյանը որոշել է փոխել իր թիմը եւ կրկին հենվում է Ղարաբաղյան կլանի վրա։ Ժողովրդի տեղեկություններով նախորդ ամիս Սերժ Սարգսյանը իր հավատարիմ շրջապատում, այդ շրջապատն են Բակո Սահակյան, Արկադի Ղուկասյան, Բարսեղ Բեգլարյան, Զորի Բալայան եւ այլք, քննարկել է իր իշխանության պահպանման անհրաժեշտ տարբերակները, հայտարարելով, որ առաջիկա իրեն լայն աջակցություն է անհրաժեշտ լինելու։ Ու հենց այդ հանդիպումից հետո նա հայտարարեց ազգային համաձայնության կառավարություն ձևավորելու անհրաժեշտության մասին։ Հիմա Ղարաբաղյան կլանի ներկայացուցիչները Երևանում սկսել են իրենց շրջապատում տարածել հետևյալ միտքը, թե Սերժ Սարգսյանից բացի այլ ընտրանք չկա, ուստի բոլորը 2017-ին ընդառաջ պետք է միավորվեն հենց նրա շուրջ։ Այս կարողությունը շուտով կդառնա պետական ուղղվածություն եւ կհնչի ամենուր, իսկ թե ինչով կավարտվի, ժամանակը ցույց կտա։ Իսկապես առաջ անգամ չի, թե այս միտքը գծվում է, այսպես ասած, հանրության շրջանում, թե Սերժ Սարգսյանի շուրջ պետք է համախմբվենք։ Ապրիլյան պատերազմին էլ էր այդ մեսիջը, կարծես հանրությանը տեղ հասնում, բայց խոսում են, որ Սերժ Սարգսյանը փորձում է ապավինել Ղարաբաղյան կլանին եւ ոչ հանրապետական կուսակցությանը, որը ինքը հենց ղեկավարում է, ինչու նա կարիք ունի, այսպես ասած, ոչ կուսակցական ուժերի կողմից իր քարոշչությունը կազմակերպելու։ Ոչ կուսակցական ուժեր, այսինքն նկատի ունեք Ղարաբաղյան կլանի այն ներկայացուցիչները, ովքեր միշտ եղել են ՀՀԿ-ի կողքին։ Այո, այո։ Գիտեք, ՀՀԿ-ի դեպքում կուսակցական, ոչ կուսակցական այս բառերը մի քիչ տեղին չեն, որովհետև ՀՀԿ-ն որպես կուսակցություն, այսինքն դա ձևականորեն կուսակցության իմիտացիա է, իրականում սա բիզնեսով, կարիերայով շահկապված անձանց մի միավորում է, եւ եթե այդ անձանց պետք լինի, որ ինչ որ Ղարաբաղից, հա, այսպես ասեմ, Հայաստանի մի մարզից կամ չգիտեմ, ոնց ուզում եք ասեք, Լեռնային Ղարաբաղի Հանրապետությունից իրենց համակիրները գան եւ օգնեն, ես այդտեղ ոչ մի հակասություն չեմ տեսնում։ Ավելի շուտ սրանք իրոք ձեր ասած այդ տեղեկատվական ուտկաներ են, այսպես լուրեր են, որոնք նետվում են, որպեսզի ստուգեն հասարակության ռեակցիան։ Հասարակության ռեակցիան Սերժ Սարգսյանը վաղուց ստուգել է իր պաշտոնավարման, Ղարաբաղյան կլանի նկատմամբ վերաբերմունքը, ՀՀԿ-ի նկատմամբ վերաբերմունքը։ Ես չգիտեմ, երևի ես նոր վարչապետի գալով կարելի է այդպիսի եզրակացություն անել, որ Սերժ Սարգսյանը այնուամենայնիվ փորձում է հենվել Ղարաբաղյան կլանի վրա, բայց այս տարիների ընթացքում այդ կլանը ասած է, այսպես կորցրել է իր սահմանները, տարալուծվել է, մեծացել է, եւ չգիտեմ, այստեղ ուղղակի նա իմ կարծիքով համարձակ քայլեր չի անում, ամբողջ խնդիրը դա է, նա վախենում է բերել մարդկանց, ովքեր կապ չունեն այդ հին, նա չի վստահում այդ մարդկանց, որովհետեւ մաքուր մարդիկ, ոչ կլանային մարդիկ իրենց պայմանները կդնեն, չէ՞, նրանք կեղտոտված չեն, նրանք ասեն, դե ես էլ սա եմ պահանջում, որովհետև այսքան ժամանակ չեմ կեղտոտվել, հիմա սա եմ ուզում, եւ Սերժ Սարգսյանը չի կարողանա, դրա համար նա գնում է իր սովորական ճանապարով, հին ու բարի վստահելի, ռուսները լավ բառն են, պերիստրախովշիկ, այսինքն մարդ, որը մի 100 անգամ չափում նոր կտրում է, 1000 ձևով ինքն իրեն երաշխավորում է, այս Սերժ Սարգսյանը այդ տեսակի ղեկավար է իմ կարծիքով, և այս դեպքում Ղարաբաղյան կլանի վրա բնականաբար կհենվի իրատեսակը։ Իդեպ այդ համարձակ քայլերի վերաբերյալ հետաքրքրական լուր կա այսօր, իրատես թերթն է գրում,
ասում են, թե իշխանությունում քննարկում է սասնածրերին ինչ-որ ձև ազատ արձակելու հարցը։ Ճանապարհներից մեկն անկախության 25-ամյակի արթիվ հայտարարվող համաներումը կարող է լինել։ Ասում են նաև, որ հասարակական տրամադրությունները մեղմելու և 2017-ի խորհրդանական ընտրություններից առաջ դրական ֆոնապահովելու համար մեծ է հավանականությունը, որ իշխանությունները կգնան այս քայլին։ Կտարածվի համաներումը սասնածրերի ձերբակալված բոլոր անդամների վրա, առայժմ հայտնի չէ, սակայն նրանցից մի քանիսի առնչությամբ ասում են, արդեն կա հստակ որոշում։ Որքանով է իրատեսական իրատեսթերթի այս կանխատեսումը սասնածրերի հետ կապված։ Շատ իրատեսական է, սովորաբար իշխանությունը նման դեպքերում ընտրում է իր համար նվազ ցավոտ ճանապարհը, որ այսպես ասած մանտրաշ չընկնի, իր ասացների և իր հայտարությունների տակից կարողանա դուրս գալ, համել իրեն մեծահոգի ցույց տա։ Հասարակության տրամադրությունը մեղմելու մի ճանապարհ կա, կանգնել և սխալները ընդունել, ասել ժողովուրդ։ Մենք հասկանում ենք, որ ձեր ցասումը, ձեր այս գործողությունները, սասնածրերի այս պորտկումը եղել են մի անելանելի իրավիճակի ծնունդ, այսինքն դրանից դրթված են մարդիկ գնացել այդ քայլերի, մենք դա հասկանում ենք և այսուհետ կփորձենք ուղղել մեր սխալները։ Ներում ենք սասնածրերին և մեր հարաբերությունները սկսում ենք զրոյից գնացել։ Այս քայլը շատ ավելի դրական կլիներ, քան այն խորամանկ ճանապարհները, որ այսօր իրենք փորձում են գտնել։ Ճիշտն ասած, ես վստահ չեմ, որ նրանք փորձում են այդ ճանապարհները, շատ հնարավոր է, որ իրոք համաներումը այդպես համատարած արվի։ Բայց փոխոսկիր մը, բնորոշմամբ դա անկեղծ մարդուն և անկեղծ իշխանությանը սազական կեցվածք էր, որ ժողովրդի հետ պարզ ճակատով խոսեն և ընդունեն իրենց սխալը։ Դա կարող է նման ակնկալենք արդյոք փակուղային իրավիճակում հայտնված իշխանության համար դա շատ լավ ճանապարհ է, ուղղակի ընդունեն որպես խորհուրդ։ Կարծում եմ, որ ժողովուրդը շատ ավելի կսիրի Սերժ Սարգսյան։ Ժողովուրդը Սերժ Սարգսյանն ավելի շատ կսիրեր, եթե հենց այդ սասնածրերի դիմադրության օրերին կանգներ ասեր, ես ձեզ ներում եմ, բաց եմ թողնում լիցքաթափեր իրավիճակը և ասեր, բայց մյուս անգամ այդպիսի բան չանեք։ Բայց այն ժամանակ էլ նրա վարկանիշը կբարձրանար, հիմա առավել զոհ էր եղել և այդ դեպքում մի փոքր օրենքի հետ էլ հակասություն կարող էր լինել, այսինքն նախագահը հիազորությունը չէր կարող ունենալ։ Օրենքի հետ հակասությունները սովորաբար շատ լավ կուլուարներում լուծվում են, ձեր ասած հրապարակումը դրա օրինակն է։ Մոտալուտ մեկ այլ փոփոխության մասին գլխավոր դատախազի Թափուր Պաշտոնի մասին է գրում հայկական ժամանակը։ Թերթի տեղեկություններով ՀՀ նոր գլխավոր դատախազը լինելու է գլխավոր դատախազի տեղակալ Արթուր Դավթյանը։ Վերջինս հիշեցնենք, Գևոր Կոստանյանի հրաժականից հետո օգոստոսի 4-ին նշանակվեց գլխավոր դատախազի ժամանակավոր պաշտոնակատար։ Նույն օրն էլ, սակայն, նա ազատվեց այդ պաշտոնից, փոխարենը պաշտոնակատար նշանակվեց մեկ այլ տեղակալ, Արմեն Հարությունյանը։ Բանային է, որ Արթուր Դավթյանի նշանակելիս մոռացել էին դատախազության մասին ՀՀ օրենքի այն պանջը, որ գլխավոր դատախազի պաշտոնակատար պետք է նշանակվի տեղակալներից տարիքով ավագ։ Մեր տեղեկություններով Արթուր Դավթյանն այսօր արդեն ազգային ժողովում կհանդիպի խմբակցությունների հետ, այնուհետև խորհրդարանը Գևոր Կոստանյանի հրաժարականն ընդունելուց հետո կկազմակերպի նոր գլխավոր դատախազի ընտրությունները։ Ինչ գիտենք Արթուր Դավթյանի մասին և ինչ կարող ենք ակնկալել այս մի փոփոխությամբ։ Ճիշտ ասած, ես չգիտեի, որ նա պաշտոնակատար չի, ես այդ նշանակմանը հետևեցի, իսկ որ ամենատարեցին հետո որոշեցին դնել, դա չեմ իմացել։ Ամեն դեպքում Արթուր Դավթյանի մասին դատախազության մերջ շրջանակներում ասում են, որ նա շատ խելացի իրավաբան է, բայց այն, օրինակ, նա հայտնի է որպես, երևի դուք էլ Արման կհիշեք, որովհետև մասնակցում էիք այն ժամանակ դատերին, որպես հարսնակարի գործով դատախազ, և այնտեղ նա աբսուրդ որոշումներ էր կայացնում, վերջում հանրային այդ ճնշման տակ նա իհարկե բավարարեց և նստացրեց որոշ մարդկանց, բայց էլի կիսատ պրատ դա դատավճեր էր։ Արթուր Դավթյանի մասին այսօր մի նյութ էի գրել, նրա որոշումներից մեկը ձեռքիս տակ ընկավ, կհիշեք Ձեխնավի ազգանունով մի ծերուկի, որը մեկ տարի առաջ կարծեմ Հանրապետության հրապարակում այդ 67 տարեկան ծերուկ էր, նա Ոտքի Հայաստանի ակցիաների մասնակից էր և ոստիկանը նրան ապտակել էր, նա դիմեց ուրեմն, այո, և լայնորեն քննարկվեց, քրեական գործ հարուցեց, հատուկ քնչական ծառայությունը և կարճ ժամանակ անց գործը կարճեց, ծերունին և նրա փաստաբանները բողոքեցին դատախազություն և Արթուր Դավթյանը վերջերս իր ստորագրությամբ մի շատ
հանճարեղ որոշում է կայացրել, ուրեմն գրել է, որ հիմնվելով ոստիկանի ցուցմունքների վրա, ոստիկանն այդ օրը, երբ որ նա ուրեմն այդ ցույցի մասնակիցներին բռնի կերպով տարհանում էր դեպի մայթ, ու ստրեսի մեջ է եղել, ինչու այդ տարհանվող քաղաքացիները պարկած վիճակում հարվածել են նրա ամորձիներին, նախորդ օրը նրա կինը ընդհատել է հղիությունը, այդ օրը նա թերսնված է եղել եւ նյարդային վիճակում, բացի դա ցուցարարները խեղճ ոստիկանին վերջին հայհոյանքներն են տվել եւ նրա ստրեսը խորացել է, նա կորցրել է մեղքի զգացողությունը եւ չի հասկացել, որ այդ մարդու նկատմամբ հանցագործություն է կատարում, պատկերացնու՞մ եք, եւ այս բախտնես վել է, որ այդ ոստիկան զենք չի կիրառել մեր նկատմամբ նման ստրեսի մեջ, այո, եւ այս հիմնավորմամբ բողոքը չի բավարարվել, Արթուր Դավթյանը սիրում գրել եւ սա ստորագրել է, ստացվում է, որ բոլոր սոված ոստիկանները պետք է դուրս գան փողոց թոշակառուցեց են, հասկանու՞մ եք, այս մարդը հիմա հավակնում է դառնալ գլխավոր դատախազ, կամ նրան փորձում են այդ պաշտոնին դնել, ինձ համար սա ուղղակի ծիծաղելի է։ Շատ լավ, Սյուզան, շնորհակալություն աշխատանքային օրը մեզ հետ սկսելու համար եւ հետաքրքիր զրույցի համար։